Հալելույա, գնանք Աստծո խոսքի և այն խոսքի ճանապարհներով, որը որ իմ սրտի մեջ կա և որպես այսօրվա քարոզի նախաբան ես մի պատմություն եմ փորձել այսպես կառուցել, մի պատմություն եմ փորձել մի քիչ հորինել, մի քիչ ծաղկաքաղ անել, նրան անվանել եմ սիրո ճանապարհ։ Այսօրվա քարոզիս վերնագիրն է սիրո կռիվ։ Գիտես, մի քիչ պարադոքս է, եթե կա սեր, էլ կռիվը որն է։ Ես այսօր խոսելու եմ դրա մասին և ուզում եմ նախաբան որպես այս պատմությունը ընթերցել ձեր համար։ Մի մարդու սրտում երկխոսություն է։ Մարդ, որը որ նստած մտորում է, իր ներսում երկխոսություն է սկսվում։ Նա հայտնվում է մի հատ ճանապարհի առաջ, մի խաչմերուկի, մի հատ ճամբաժանի առաջ, որ մի ճանապարհը գրած է ցույց է տալի, ցուցանակը գրված է սեր և ցույց է տալիս լայն, մեծ, այսպես ճոխ, գեղեցիկ ճանապարհ, հաջորդ ճանապարհը, որը որ նորից ցուցանակ է գրած, նորից գրած է սեր։ Բայց այդ ճանապարհը այդքան էլ աչքի համար հաճելի չի, այդքան էլ ախորժելի չի, այդ ճանապարհով շատ քչերն են անցել, համարյա թե մարդ չի գնացել այդ ճանապարհով, այդ արահետով, տրորված չի այդ ճանապարհը համարյա թե, այն մյուս ճանապարհը, որը որ այսպես ճոխ է լինում եւ այլն, այդ ճանապարհի վրա բազմաթիվ, հազարավոր մարդիկ անգամ երևում են հեռվից եւ ասում են արի, մեր հետևից արի։ Արի ստեղ շատ լավ է, շատ գեղեցիկ է, ամեն ինչ հրաշալի է, եկ մեր հետևից։ Այս մյուս ճանապարհը ավելի քարքարոտ, ավելի փշոտ, ավելի այսպես չտրորված է լինում։ Եվ գիտեք, այդ երկու ճանապարհների ճամբաժանի առաջ կանգնած մարդը մտածում է ու չգիտի որ կողմ գնա։ Միտեղ, որը որ տանում էր, այդ սերը, այդ սիրո ճանապարհը, որը որ խոստանում էր ամեն բան, կոչվում էր աշխարհի սեր։ Նա խոստանում էր այդ անձնավորությանը փառք, խոստանում էր հարստություն, բազմաթիվ բաներ, հաճույքներ եւ այլ եւ այլ։ Եվ այդ ճանապարհը խոսում էր այդ մարդու սրտում եւ ասում էր ընտրիր ինձ եւ դու կտեսնես ես քեզ ոնց կբարձրացնեմ, դու ճանաչված կլինես քաղաքում, երկրում, դու ընտրի ինձ մենակ թե ես քեզ ուղղակի այն փառքեր են ամեն ինչը քեզ ինչ որ պետք է գտամ ու դու շատ ամեն ինչ փորդ կուշտ կլինի, գլխիդ վերևը տանիք կլինի, հակդ ամենավերջի հագուստները կլինի, բրենդային եւ այլ։ Այն մյուս ճանապարհը, որը որ խոսում էր ցածր, չէր բղավում, շշնջում էր, որը որ Աստծո սերն էր խորհրդանշում, ճանապարհ, որ տանում էր դեպի Աստծո սերը, ասում էր, ես քեզ չեմ պարտադրում, բայց եթե ընկնես, ես պատրաստ եմ քեզ բարձրացնեմ, եթե վիրավորվես, ես պատրաստ եմ քո կողքը լինել, եթե բոլորը քեզ թողնեն, ես պատրաստ եմ քո կողքը լինել մինչև վերջ, եթե անգամ դու ինձ լքես, մոռանաս, ես քեզ չեմ լքի, ես կսիրեմ քեզ մինչև վերջ։ Եվ այդ մարդը տարակուսած աշխարհի տարակուսեց ու նայեց այդ երկու սերերին, որոնք կանչում էին իրեն։ Աշխարհիկ սերը իր ձեռքերը պարզած, այսպես պատրաստ էր գրկախառնվել, պատրաստ էր իր գիրկն առնել այդ մարդուն, իսկ այն Աստծո սերը, որը որ պատրաստ էր սիրել մինչև վերջ, նույնպես ձեռքերը պարզեց իր խաչված արյունոտ ձեռքերը և սպասում էր, թե ում կընտրի այդ մարդը։ Գիտեք, երբ որ մարդը ընտրեց այն ճանապարհը, որը որ Աստծո սերն էր, աշխարհիկ սերը իր ձեռքերը թափ տվեց, հեռացավ նրա կողմից,
բայց աչքի պոչով, այսպես սպասումով եւ ակնկալիքով, որ միգուցե փոշմանի։ Իսկ Աստծո սերը մնաց նույն տեղով, չհեռացավ եւ շարունակեց սիրել։ Գիտեք, մենք միշտ սա որպես նախաբան եմ ես փորձել այսպես փոքրիկ ինչ-որ պատմություն հորինեմ, որպեսզի կարողանամ քեզ տանեմ այսօր այն քարոզի, այն խոսքի, այն ճանապարհով, որը որ ուզում եմ քեզ փոխանցել։ Նստած մտածում էի եւ ասում էի՝ Տեր, այդ հեռախոսները խնդրում եմ, փորձեք անջատեք։ Եթե քո մոտ չի ստացվում, քո հարևանի խնդրիր։ Մի քարոզիչ առաջարկում էր 3 գործողությամբ անջատել հեռախոսը։ Վերցնել, ամուր հարվածել գետնին եւ եթե չի անջատում ու ոտքով մի հատ է խփել դրան։ Եթե քո մոտ այդ անջատիչը չի աշխատում, կարող ես այդ 3 գործողությունը անել։ Ես դա չեմ առաջարկում քեզ, դա մի քարոզիչ էր ասում։ Ես մտածում էի սրա մասին, այդ սիրո մասին ու ես հասկանում էի, Տեր, ինչի են մարդիկ, ինչի եմ ես, այն ինչ որ գնում եմ իմ կյանքում անելու, միշտ ընտրում եմ անել այն, ինչ որ սիրում եմ։ Անկախ նրանից, գիտեք, մարդը կազմված է, մարդու կառույցը այդպիսին է, մարդը հոգի-շունչ մարմին է, Պողոս առաքյալը խոսում է դրա մասին իր թղթերի մեջ եւ այսպիսի բան ասում է, այն ինչ որ ուզում եմ անեմ, չեմ անում։ Այն ինչ որ չեմ ուզում անեմ, դա եմ գնում անում։ Մտքով մի բան եմ սիրում, հասկանում եմ, որ սա կարևոր է, Հռոմեացիներ 7-րդ գլուխը դուք կարող եք նայել, հետո ամբողջությամբ դրա մասին է խոսում։ Ասում է, այն ինչ որ ես գտնում եմ, որ ճիշտ է, որ պետք է, Աստված ուզում է, որ ես սա անեմ։ Մտածում եմ այտենց, ասում եմ այո եւ ամեն, բայց հենց հարցը հասնում է անելուն, սկսում եմ անել այն, ինչ որ ես չեմ ուզում։ Մտքով չի անում, մարմնով այն ինչ որ ուզում եմ, գնում եմ դա անելու։ Եվ այդ պատերազմը մարդու մեջ միշտ կա։ Այդ երկու սերերի ընտրության պատերազմը միշտ կա։ Մենք ուզենք թե չուզենք, միշտ այդ վեճի, այդ կռվի պայքարի մեջ ենք։ Մենք ընտրում ենք աշխարհիկ սերը մեր կյանքում, մարմնի սերը մեր կյանքում, հաճույքների սերը, թե ընտրում ենք Աստծո սերը։ Քանի որ մեր մարմինը սիրում է աշխարհը, մենք պետք է կարողանանք այդ աշխարհիկ բաներին մերժենք եւ ասենք չէ։ Բայց եթե չենք ասում չէ, հետից էլ Աստծուն ասում ենք, հա Աստված ջան, ես հավատում եմ, ես սիրում եմ, ես ընդունում եմ, որ քո խոսքը ճիշտ է։ Միևնույն է, եթե դու չես մերժել աշխարհիկ ամեն այդ մեղքերը եւ ցանկությունները, դրանք քեզ միշտ հրապուրելու են, դրանք քեզ միշտ առաջնորդելու են ու փորձելու են շեղեն քեզ։ Փորձելու են տանեն քեզ։ Հովանեսի առաջի թուղթը հրաշալի մի խոսք ունի, ասում է 2-րդ գլուխ, ասում է մի սիրեք աշխարհը։ Գիտեք, սա չի առաջարկում մեզ, սա հրաման է արձակում, հրամայական շեշտադրում, ասում է մի սիրեք աշխարհը։ Մի սիրեք աշխարհը, որովհետև եւ այն ամենը, ինչ որ աշխարհի մեջ կա, որովհետև եթե դու սիրում ես աշխարհը, ես չեմ խոսում մարդկանց մասին, սիրելիներս։ Ես խոսում եմ աշխարհիկ ցանկությունների, աշխարհիկ մեղքերի, աշխարհիկ մտածելակերպի, աշխարհիկ արժեքների մասին, որը որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը եկավ ու մերժեց։ Դուք ասես, որոնք են դրանք, եթե ես փորձեմ հիմա խոսել դրա մասին, մենք այս ճանապարհով չենք գնա, կարանք ընտրենք այդ ճանապարհը ու ես խոսեմ, որոնք են աշխարհիկ այդ ամենը, ինչ որ Հիսուս Քրիստոսը մեր Տերը մերժեց ու ասեց այդպես մի վարվեք։ Բայց ճանապարհից կշեղվենք։ Դրա համար սա մեկ ուրիշ անգամ կամ քարոզների մեջ կամ դու ինքդ կարող ես դա կարդալ, տեսնել աշխարհիկ ցանկություններն ու մեղքերը որոնք են, որ մեր Տերը մերժում է։ Նա չի մերժում, որ դու ունենաս լավ տուն, լավ մեքենա, լավ հագնվես, գրպանումդ գումար ունենաս դրամապանակիդ մեջ, որ կարողանաս ողորմություններ անես, Աստծո գործի ավետարանի տարածման համար տաս։ Սրա մասին չի խոսքը, սա մեղք չի։
բայց ծառայել, եղբայրը լավ էր խոսում, առևտուր անել, ծառայել մի բանի, որը որ Աստված ստեղծվածին ծառայել, քան թե ստեղծողին, այսպես ասեմ, դա սխալ է։ Եվ մենք տեսնում ենք այստեղ ասում է, այն մեկը, եթե ինչ-որ մեկը աշխարհը սիրում է, ապա հոր սերը նրա մեջ չի կարող լինել։ Որովհետև աշխարհի մեջ 3 բան կա. աչքերի ցանկություն, մարմնի ցանկություն եւ այս կյանքի հպարտություն կամ ամբարտավանություն։ Այդ ամենը հորից չի, այլ աշխարհից է խոսքը ասում է։ Աշխարհը կանցնի նրա ցանկություններն էլ հետը, բայց ով որ Աստծո կամքը կատարի, կմնա հավիտյան։ Գիտեք, Աստվածաշունչը ճշմարտություն է եւ լույս է, մեզ լուսավորում է։ Եթե մենք չունենայինք Աստվածաշունչ, մենք չէինք իմանա որն է ճիշտ, որն է սխալ, որն է պատվիրան եւ որն է մեղք, որն է օրենք, հասկանում եք։ Աստծո խոսքը դա երկնքից ուղարկված ուղերձ է, ու մենք պետք է ժամանակ առ ժամանակ անընդհատ Հեսուի գլխում խոսում է դրա մասին, երկրորդ օրինացում խոսում է դրա մասին, ասում է միշտ ուշքը դարձրու, միշտ ուշադիր եղիր Աստծո խոսքին, առավոտ թե երեկո մտածիր դրա մասին, որպեսզի զգուշությամբ կատարես։ 3-րդ գլխի 13-րդ համար ասում է՝ մի զարմացեք եղբայրներ եւ քույրեր, եթե այս աշխարհը ձեզ ատի, ինչի համար։ Նկատել ես, որ միտեղ գնում ես, մի ինչ-որ խնջույք կլինի կամ ինչ-որ մի բան կլինի, որ աշխարհիկ այսպես մեծ շատ ժողովուրդ է հավաքված, կամ թեկուզ մի քանի հոգի են իրար հետ նստած, երբ որ դու իրանց պես չես մտածում, երբ որ դու իրանց հետ չես ապրում, երբ որ դու չես մասնակցում այն մեղքի գործողություններին, պղծություններին, որ իրանք անում են, երբ որ դու դա չես անում, նրանք մի հատ հայերեն ասած ուրիշ աչքով են սկսում քեզ նայել։ Ասում են, այս մարդը ինչ-որ տարօրինակ է։ Մեր հովիվը շատ հրաշալի այսպիսի օրինակներ է բերում, ասում է, երբ որ տղամարդը ասում է, «Всё, ես որոշել եմ թարգեմ, արդեն մի շաբաթ է ոչ ծխում եմ, ոչ խմում եմ», սենց ընկերները կողքից ասում են, «Մալոդեց, կարգին ուժեղ տղամարդ ես», կամ մի ամիս է արդեն չեմ ծխում, չեմ խմում, ասում են, «Մալոդեց, ոնց էլ կարողանում ես անես այդքան բանը»։ Ընկերները անգամ չեն էլ փորձում հակադարձեն ու ասեն, հանկարծ էս լավ, էս մի հատ, էս մի բաժակը բան չի անի։ Բայց հանկարծ, եթե տղամարդը ասի, գիտես, չեմ խմում, որովհետև հասկացել եմ, որ դա վնաս է ու Աստված է խոսում դրա մասին, որ մի գինովցեք, ձեր անձերը մի պղծեք, մի ոնց որ ասած փչացրեք Աստծո տաճարը պղծեք եւ այլ, երբ որ սկսում են իմանում են, որ դու հավատացյալ ես դրա համար, չես ծխում կամ խմում կամ գնում այն գործերին, որոնցով որ իրանք միշտ ապրում են, այդ ժամանակ արդեն հակադարձություն է գալիս, այդ ժամանակ արդեն sense մի ուրիշ աչքով են սկսում քեզ նայել։ Մտածում են, որ ինչ-որ մի բան տեղը չի, պետք է քեզ շատ արագ փրկել այդ վիճակից։ Երբ որ ես դարձա հավատացյալը, տենց եղբայրս որոշեց փրկի ինձ։ Ու եկավ փրկվավ։ Եկավ հետևիցս ու փրկվավ։ Հետո բերեցինք ու ընդհանուր ամբողջ ընտանիքը եկան այդպես, որտեվ մայրս ասում էր, «Այս Արմենը մի տեսակ փոխվել է, հələ հասկացեք ինչ է տեղի ունեցել, ամեն ինչ ոնց որ թե նույնն է, դուրս է գալի տնից ուշ է էլի վերադառնում, բայց արդեն նորմալ է գալիս, շորերը կարգին է, ասենք գիշերները տուն է վերադառնում, քնում է տանը, չգիտես ինչի, տարբեր զանգեր չենք ստանում, տարբեր օրգաններից եւ այլն, հետաքրքիր է շատ։ Ու հետո երբ որ 1-2 ամիս արդեն անցնում էր, հասկացան ինչ է տեղի ունեցել Արմենի հետ, արդեն աղբորս ուղարկեցին։ Գնա, աղբորդ մի ձև հետ բեր, որտեվ կորցնում ենք իրան։ Դարել է այն, չգիտեմ, նրանցից։ Չեմ իմանում իրանք ինչ էին պայմանավորվել, բայց եղբայրս այդ միտումով եկել էր, որ
ինձ հետ տաներ։ Փառք Աստծուն, աղբորս համար, հիմա ինքը հովվում է Յարոսլավում հայկական ծառայությունը։ Փառք Տիրոջը։ Գիտեք, ասում է, երբ որ աշխարհը սկսի ձեզ ատել, դրա համար մի զարմացեք, պատրաստ եղեք դրան նույնպես։ Գիտես, շատ անգամ հավատացյալները ընկճվում են, վայ հանգարց իմ մասին ուրիշ բան չխոսան, բա որ իմանան հավատացյալ եմ։ Ինչքան շուտ իմանան, այնքան շուտ դու այդ հաղթանակը կանցնես։ Ինչքան շուտ իմանան, այնքան շուտ կհաշտվեն այդ ճշմարտության ու իրականության հետ։ Մի թաքցրու, եղիր համարձակ։ 18-րդ խոսքը 3-րդ գլխի ասում է, որդիներ, մի բան եմ խնդրում ձեզ, մի նմանվեք աշխարհիկ այն մարդկանց, ովքեր որ գալիս են եկեղեցի, բայց խոսքով ու լեզվով է միայն սիրում։ Այ, հա, ես էլ եմ սիրում Աստծուն, մեռնեմ Աստծո զորությանը։ Սիրում, բայց հենց պետք է ալնում բամբասել, հենց պետք է ալնում հարևանի ոսկորները լվալ կներեք այս բառերիս համար։ Սենց բամբասելով, սենց չարախոսելով, կամ նախանձելով, կամ եղբոր, կամ քրոջ, պատրաստ է, առաջինը սուրը ինքը վերցնի։ Ասում է սիրեք ոչ թե միայն խոսքով, կամ լեզվով, այլ գործով ու ճշմարտությամբ, որովհետև այս պատվիրանը Աստված է տվել մեզ։ Գիտեք, աշխարհի հանդեպ սերը Աստվածաշունչը մի քիչ ավելի խստացնում է Հակոբոս առաքյալը։ Իմ ամենասիրած թղթերից մեկն է Հակոբոսի թուղթը։ Երբ որ մենք նայում ենք Հակոբոսի թղթին, որը որ խոսում է ավելի շատ գործերի մասին, քան թե հավատքով չերևացող բաների մասին, գիտես Հակոբոսը մի քիչ ավելի սենց գույները խտացնում է։ Ուզում եք կարդանք, թե անցնենք այս մասը, չկարդանք։ 4-րդ գլուխը Հակոբոս, նայեք դուք ասեցիք։ 4-րդ գլուխ, 4-րդ խոսքից Հակոբոսը աշխարհիկ սերին այսպես անվանում. շնացողներ։ Չգիտեք, որ աշխարհի հանդեպ սերը Աստծո դեմ թշնամությունը։ Եթե դու սիրում ես աշխարհը շատ, դու դրանով հակառակվում ես, դու դրանով թշնամանում ես Աստծո հետ։ Դու դրանով Աստծուն ասում ես, ես չեմ ուզում, որ քո ընկերը լինեմ, ես ընտրում եմ աշխարհը, ես ընտրում եմ այն ճանապարհը, որ ինձ խոստանում էր հարստություն, փառք, ամեն ինչ լավ, վերջում ով է եղել, որ ընդեղից ով է հետ եկել, որ մի հատ էլ իմանանք վերջում ոնց է։ Այսօր լավը լինի իմ համար, այդքանն եմ ես ուզում։ Սատանան չի փոխվել։ Սատանան նույն հրապուրանքը, նույն աչքերի ցանկությունը, նույն մարմնի ցանկությունը, նույն ամբարտավանության այդ գայթակղություններով փորձում է հրապուրի այն մարդկանց, ում մեջ ցանվել Աստծո խոսքը արդեն, ովքեր որ արդեն իսկ մոտեցել են փրկության այդ ժայռին, մոտեցել են Քրիստոսին, մոտեցել են երկնային արքայությանը, ու փորձում է նրանց նորից հետ տանի, հասկանալով, որ նրանք ընտրել են Քրիստոսին, փորձում է ինչ որ մի ձև հրապուրի, Հակոբոսի 2-րդ գլխում խոսում է դրա մասին, ասում է, եթե ինչ որ մեկը փորձվում է, հանկարծ ու հանկարծ իր մտքի ծայրով չանցկացնի մի բան, որ Աստված իրան փորձեց, որովհետև Աստված չար բանով ոչ մեկին չի փորձում, ամեն մեկը փորձվում է իր սեփական ցանկություններից հրապուրված լինելով, ամեն։ Եվ այստեղ Հակոբոսը 4-րդ գլխում շեշտադրում է ասում շնացողներ, չգիտեք արդյոք, այսինքն էդի պարզից էլ պարզ է, դուք պետք է հասկանաք, դուք դա պետք է իմանաք, որ դա դավաճանություն է, երբ որ դու ընտրում ես Աստծո հետ կյանքը, բայց գնում ես աշխարհիկ ցանկությունների, աշխարհիկ կյանքի, աշխարհիկ հաճույքների հետևից։ Ով ուզում է աշխարհին բարեկամ լինել, բարին կամենալ, ով փորձում է, գիտեք, այս վերջի ժամանակներում այսպիսի անվանումով է ինքը ի հայտ գալիս, ես այդպես եմ կարծում, մարդասեր ուրիշ ինչ բառ կա, ապրեք, հումանիզմ, լսել եք, մարդասեր, այսինքն թողեք մարդը ինքը ընտրի, որն է ճիշտ, թույլ տվեք ինքը իր ընտրությունը կատարի, թույլ տվեք ինքը իր իմացած ձևով ապրի, իր իմացած գործերը անի, ձեռի հետ էլ ասի Աստված ջան, ես քեզ սիրում եմ։ Գիտես,
Սատանան չի փոխվե, նրա ձեռագիրը չի փոխվե։ Միգուցե որոշակի բառեր, հոմանիշներով, հոլովումներով փորձում ավելի ժամանակակից դարձնի, բայց ներսում, եթե դու վերցնես թույնը, ուղղակի դնես եւ ասես, որը կընտրես, այս թույնն է, թե մի ինչ-որ միրգ դնես ինչ-որ մեկի առաջ, եւ նա չիմանա, որ այդ միրգը թունավորած է։ Ինչ տարբերություն թույնը խմի, թե թունավորած միրգ ուտի, որը որ հաճելի է աչքին։ Եթե մարդը ընտրում է որևէ մեկը, որի մեջ թույն կա կամ հենց թունավորված այդ բաժակը խմի, տարբերություն չկա, ելքը նույնն է, դրա ելքը նույնն է։ Ու Հակոբոս ասում է, ով ուզում է աշխարհին բարին կամենալ, բարեկամ լինել, ընկեր լինել, ինքն իրեն Աստծուն թշնամի է դարձնում։ Ինքն իրեն Աստծուն թշնամի է դարձնում։ Եվ դրա համար Աստծո խոսքը ասում է, որ Աստված հակառակ է կանգնում հպարտներին, որովհետև մարդը ընտրում է իր կամքով, ոչ մեկ մարդուն ստիպողաբար չի ուղարկում այդ մեղքը գործելու, ոչ մեկ մարդուն ստիպողաբար չի ուղարկում ինչ-որ աշխարհիկ արժեքներ իր կյանքի մեջ ավելի կարևորելու, քան հենց ինքը մարդը։ Դրա համար Աստծո խոսքը խոսում եւ ասում է մոտեցիր Աստծուն եւ նա կմոտենա։ Գիտեք, մեր կյանքը կռիվ է։ Ուզենք թե չուզենք, մենք սիրո կռվի մեջ ենք։ Մենք կռվում ենք Աստծո հետ, որպեսզի շահենք աշխարհիկ սերը, հաճույքները, կամ մենք կռվում ենք աշխարհի հետ, որպեսզի Աստծո սերը ընտրենք եւ շարունակենք ապրել Աստծո սիրո մեջ։ Դու ուզես თუ չուզես, ես ուզեմ թե չուզեմ, մեր կյանքի այդ երկու ճանապարհները, այդ սիրո կռիվները գոյություն ունենալու են մինչև մեր կյանքի վերջ։ Մեկ այլ բան է մենք որը կընտրենք, մեկ այլ բան է ինչ ում թույլ կտանք որ հաղթի, Աստծո սերը հաղթի մեր կյանքում, թե աշխարհիկ սերը հաղթի։ Ամեն։ Աստված գիտես ինչ, հավատում է մեր աղոթքներին։ Ես նորից եմ ուզում կրկնեմ։ Երբ որ դու մտնում ես աղոթքի սենյակ եւ աղոթում ես, Աստված հավատում է քո աղոթքին։ Դու կասես բախի չի կատարվում, որովհետեւ մնում է որ դու հավատաս։ Աստվածաշունչը ասում է հավատքով ամեն բան հնարավոր է։ Եթե իմ մոտ չի աշխատում իմ հավատքի կյանքի մեջ ինչ որ մի բան չի աշխատում, ոչ թե Աստծո մոտ է մի բան փչած է, այլ իմ հավատքի հետ է ինչ որ մի բան անկարգ։ Երբ որ ես մտնում եմ ու ասում եմ Տեր, երբ որ մոտենում եմ խաչին, երբ որ մոտենում եմ Քրիստոսին, երբ որ ծնկում եմ, երբ որ ասում եմ ես չեմ հեռանում այստեղից, Տեր ջան, ուզում եմ քո հետ ժամանակ անցկացնել, երբ որ երեսի վրա եմ ընկնում, երբ որ ասում եմ Հիսուս խոսի իմ հետ, ես ուզում եմ որ իմ կյանքը փոխվի, ես ուզում եմ որ իմ ընթացքը փոխվի, ուզում եմ որ քո հոգին իջնի իմ վրա, քո զորությունը գա իմ վրա, ես ուզում եմ որ Տեր ջան Երևանու տարածքի մեջ զորավոր եկեղեցի բարձրանա, որ դևերը ուղղակի պարտված լինեն, որ ժողովուրդը բոլորը օրհնված լինեն, որ ամենալավ այն որ Աստված օրհնություններն ու ամենաթանկ տաներն ու ամենալավ, ես չգիտեմ, ամեն ինչը որ լավ է, բարի է, կատարյալ է Երևանու տարածքու ժողովուրդը տեսնի ու վայելի, Աստված ասում է Մալադեց, հալալա քեզ, եթե դու իսկականից հավատում ես, ես միաբանվում եմ քո հետ, դավա ես էլ եմ հավատում դրան, մնում է բայց մենք հավատանք, այդ աղոթքի սենյակից դուրս գալուց մեր հավատքի հետ ինչ է լինում, այս է հարցը, մենք սկսում ենք նայել այդ բանը ասվալտին, որ ասենք մարդաբոյ փոսա մեջը, չգիտեմ, այդ ջրափոսերին, այդ տարբեր բաներին, հա, նայել, չգիտեմ, խանութներին կամ փառքաստուն, հիմա արդեն այդքան շատ չեն, մի ժամանակ շատ էին այդ ճանապարհների մոտ խողով երկաթյա սենց բանը, տրուբաներ կար, երիտասարդություն այնտեղ առավոտից իրիգում, պարապ կանգնած էր։ Նայում ենք դրան ու մեր հավատքի հետ ինչ է տեղի ունենում, մեր աղոթքի հետ ինչ է տեղի ունենում, այսա պետք է ուշադիր լինենք։
Ամեն։ Որովհետև եկեղեցին ինքը օրգանիզմը, եկեղեցի մի հաստատություն է երկրի վրա, որ Աստված ուզում է նրա միջոցով բերի Աստծո արքայությունը, բերի այդ հաղթանակը, բերի երկինքը այդ տարածքի մեջ։ Եվ ոնց կարա եկեղեցին դա անի, դուք ասես դե մի հատ լավ սենց հարուստ բիզնեսմեն, եթե ապաշխարեր գար եկեղեցի, իր տասանորդներն ու զոհաբերությունները բերեր եկեղեցի, հաստատ մի քանի լավ ուժեղ սենց պրոյեկտներ կանեինք, կօգտագործեինք ու արտնությունը կսկսեր։ Ես չեմ առարկում, բարի գալուստ այդ մարդկանց։ Ես աղոթում եմ նրանց համար, որ նրանք գան այս եկեղեցին։ Ես աղոթում եմ ոչ միայն նրանց համար, ես աղոթում եմ ամեն մեկի համար, որ այս տարածաշրջանում բոլորը փրկվեն եւ գան ճշմարտության գիտությանը։ Բայց գիտես ինչ, եկեղեցին ոչ թե դրանց կարիքը ավելի շատ ունի, դրանց կարիքը կունենա, դրանց շարունակական այդ պրոցեսը կգնա, բայց Աստված ավելի շատ կարիք ունի մարդկանց, ովքեր իրենց աղոթքի սենյակում ծնում են այդ ամեն ինչը, ովքեր իրենց աղոթքի սենյակից երբ որ դուրս են գալիս, այդ կրակը իրանց մեջ ընենց է բոցավառվում, որ իրանք չեն կարողանում հանգիստ նստեն, որ իրանք երբ որ հանդիպում են Աստծուն ու հասկանում են, որ աշխարհիկ սերը թշնամությունը Աստծո դեմ, նրանք դուրս են գալիս իրենց աղոթքի սենյակից եւ գնում են աշխարհին փրկելու եւ հասկանում են, որ աշխարհը պետքա փրկվի։ Ամեն։ Մատթեոս 7-րդ գլուխը հետաքրքիր հայտնի այսպես բան ասում, որը որ կապված է հենց այն նախաբանի պատմության հետ, շատ ոնց որ ասած խորհրդանշական է։ 7:13-14 ասում է. «Նեղ դռնով ներս մտեք, որովհետև այն ճանապարհը, այն դուռը, որ լայն ու ընդարձակ է, դեպի կործանում է տանում, բայց եւ դրանով մտնողները շատ են, ինչի, որովհետև մարդիկ չեն ուզում գին վճարեն, մարդիկ չեն ուզում մի քիչ իրանց մարմնի հաճույքների նեղություն տան, ես ուզում եմ քնեմ, ես ուզում եմ ամենալավ բանը ուտեմ, ամենալավ մեքենան քշեմ, ամենալավ հաճույքները վայելեմ, ամենալավ, չգիտեմ, ամենագեղեցիկ ամուսինը, կինը, երեխան եւ այլ։ Միշտ ուզում են տարբերվեն, գիտես ինչ սիրելիս։ Շատ լավ է, երբ որ դու տարբերվում ես, բայց դու եթե ընտրում ես մի ճանապարհ, որը որ շատերն են ընտրում, դու արդեն իսկ չես տարբերվում։ Դու կորցնում ես քո անհատականությունը։ Երբ որ դու ընտրում ես մի բան, որը որ բոլորն են անում, դու արդեն իսկ չես տարբերվում, դու նմանվում ես այդ աշխարհին։ Եղիր անհատ։ Եղիր մեկը, որ ունի իր կարծիքը։ Եղիր մեկը, որ ասում է Տեր, ես ուզում եմ խոնարհվեմ քո կամքի առաջ։ Ես ուզում եմ իմ անձը դնեմ։ Ես ուզում եմ քեզ նմանվեմ, Հիսուս։ Ինձ համար հեղինակությունը միակ դու ես։ Աշխարհը խոսում ասում է, եթե սենց անես, սենց կլինի, բայց ես ուզում եմ քեզ նմանվեմ։ Ես չեմ ուզում նմանվեմ այն բազմությանը, որ գնում են դեպի կործանում։ Ես ուզում եմ թեկուզ եւ այն ճանապարհը նեղա, որ տանում է դեպի կյանք, թեկուզ եւ մի քիչ է փշոտ է, թեկուզ եւ մի քիչ է նեղա, ես ընտրում եմ այդ ճանապարհը, որպիսի քո հետ հավիտենական կյանք ունենամ։ Իսկ գիտես, Աստված չի խոստանում հավիտենական կյանք միայն ու վсё։ Ասում է, ընտրիր ինձ եւ կապրես, որտեվ Աստված ասում է, կունենաս կյանք ավելցուկով։ Հովհաննես 10:10-ի մեջ, հիշում եք։ Կյանք կունենաս ավելցուկով, այսինքն ոչ միայն հավիտենականության մեջ, այլ նաեւ այստեղ, այս կյանքում, այս ժամանակ դու կունենաս այդ կյանքը։ Փառք Աստծուն։ Հալելույա։ Գիտեք, մի խոսք եմ ուզում նայենք իրար հետ, սա Եփեսացիներից է, մեր եղբայրը այսօր խոսեց դրա մասին, Եբրայեցիներից 6:10։ Աստվածաշունչը ասում է, որովհետև Աստված անարդար չի։
Գիտեք, Աստված անարդար չի, նա չի մոռանում ոչ մի բան, գրվում են ամեն ինչ։ Մեր գործերը, մեր խոսքերը, մեր կյանքը, մեր զոհաբերությունները, մեր ընթացքը, ամեն բան Աստծո աչքերի առաջ բաց է եւ հայտնի։ Եվ մենք տեսնում ենք, որ Աստվածաշունչը ասում է, Աստված անարդար չի, այլ արդար է։ Նա չի մոռանում ձեր գործերը եւ այն սերը, այն սիրո աշխատանքը, որ նրա անվան հանդեպ ցուցաբերեցիք։ Գիտեք, կամ պահեր մեր կյանքերում, որ մենք պետքա ցույց տանք, կամ պահեր մեր կյանքում, որ մենք պետքա դրսևորենք, կամ պահեր, որոնք որ մենք պետքա երբ որ Աստծո անունը բարձրացնում ենք, այդ պատերազմի մեջ, այդ հակառակության մեջ, որ բարձրանում է մեր դեմ, մենք պետքա կարողանանք ասենք ոչ աշխարհին։ Մենք պետքա կարողանանք ասենք ոչ մեր ցանկություններին, մարմնի, որ փորձում են մեզ շեղեն։ Պողոս առաքյալը խոսում է դրա մասին, ասում է, ուզում եմ մի բան անեմ, երբ որ օրենքը եկավ, երբ որ հասկացողությունը եկավ, երբ որ ես հասկացա, որ այսինչ բանը, այնինչ բանը սխալ է, մեղքը Աստծուն դուրեկան չի, ես մտքովս ուրախացա, մտքովս ցանկացա, մտքովս որոշեցի այլևս չգնամ։ Այլևս չգնամ այդ ճանապարհով։ Բայց երբ որ պահը գալիս է արդեն այդ մերժելու, չգիտես ինչի մարմինս վազում է։ Չգիտես ինչի իմ մեջ պատերազմ է սկսվում, իմ մեջ կռիվ է սկսում, իմ մեջ պայքար է սկսում։ Եվ Աստվածաշունչը հորդորում է մեզ, ասում է, այն պատերազմը բարի, որը որ ունես, ով մարդ։ Պողոս առաքյալը, գիտես, ինչի է նա հաջողված իր ծառայությունների մեջ։ Երբ որ ուսումնասիրում ես, դու հասկանում ես, այն ինչ որ ինքը սովորացնում էր եկեղեցիներին, քարոզից հետո դուրս գալուց նա չէր գնում ուրիշ կյանքով ապրում։ Նա գնում էր եւ իր սովորացրածը անում էր։ Ես ուզում եմ երկու տեղեր կարդալ, որը որ ապացուցում այս իմ ասածը։ Շատ տեղեր կարող ես գտնել Աստվածաշնչում։ Տեսեք Աստվածաշնչում 1 Տիմոթեոս 6-րդ գլուխը այսպես ասում. Բայց դու ով մարդ, Աստծո մարդ կա այստեղ։ Ասում է դու քեզ ասում, ով Աստծո մարդ, փախիր դրանցից, այն բոլոր չար բաներից, որ այդ լայն ճանապարհը քեզ առաջարկում է, եւ հետևիր արդարությանը, աստվածապաշտությանը, հավատքին, սիրուն, համբերությանը, հեզությանը։ Բարի պատերազմը մղիր։ Նա սովորացնում է եկեղեցուն եւ ասում է, դու պատերազմի մեջ ես, դու պայքարի մեջ ես։ Ես քեզ հորդորում եմ եւ ասում եմ, մղիր այդ պատերազմը։ Դու բայց կարող ես ընտրել չմղել։ Դու կարող ես հանձնվել ասել, հովիվ, բայց չի լինի առանց կռվելու։ Ինչ խոսում ես այդ կռիվ բառը, այդ պատերազմ բառը, այդ չգիտեմ, այդ հարցակվել, վերցնել, խլել, պոկել, կործանել, այդ դրա մասին միշտ խոսում ես։ Սիրելիս, մեր կյանքը այդպիսին է, ինչ անենք։ Եթե դու պատերազմի մեջ ես, խաղաղություն փնտրել պետք չի։ Եթե դու պատերազմի մեջ ես հոգևոր, խաղաղություն պետք չի փնտրել։ Դու պետք է զինված լինես։ Երկու սերերի պայքար է գնում, աշխարհիկ եւ Աստծո սիրո պայքար։ Բայց դու ես որոշում, մղես բարի պատերազմը եւ հակառակվես աշխարհին, թե շարունակես այն լայն ճանապարհով, որ բոլորն են, շատերն են գնում, ուղղակի մեջքով կանգնես քո Տեր Աստծուն, քո Աստծո խոսքին եւ ասես. թող հակառակ լինի ինձ սա։ Ես ընտրում եմ աշխարհը։ Դրա համար Պողոս ասում է մղիր, հրամայում է, շեշտադրում է, ուշադիր եղիր, մղիր, մի թուլացի, քո կյանքի ընթացքի մեջ, փորձությունների մեջ, քո կյանքի որոշ ոլորտների մեջ, որտեղ դեռ դու պայքարի մեջ ես, անապատով ես անցնում, մի թուլացի, մղի պատերազմը։ Նվաճիր հավիտենական կյանքը։ Դու հասկանում ես, մենք եկեղեցին պետք է գիտակցի ու հասկանա, ինչպես Աստված Մովսեսին հանեց, Մովսեսի միջոցով այդ 3 միլիոնից ավել ժողովրդին հանեց,
Եվ ասեց խոստանում եմ ձեզ մի երկիր տանեմ, որ կաթումեղր է բխում, Քանանի երկիր տանեմ։ Եվ ժողովուրդը դուրս եկավ, ժողովուրդը անցավ այդ անապատի միջով, եկավ տեսավ այդ Քանանի երկիրը, համոզվեց, որ իսկապես այդպես է։ Բայց ժողովուրդը ինչ-որ բան պետք է աներ։ Ժողովուրդը ինքը պետք է պատերազմի մեջ մտներ, մղեր ու քշեր այդ բնակիչներին։ Թեկուզ Աստված տվել էր այդ երկիրը, ժողովուրդը ինքը պետք է մտներ ու քշեր այդ ժողովրդին, այդ բնակիչներին։ Նա պետք է նվաճեր։ Եթե Աստվածաշունչը ուշադիր ես կարդում, կտեսնես, ուժովներն են, որ երկինքը ժառանգում են, ուժեղներն են, պատերազմողներն են, պայքար մղողներն են, որ նվաճում են երկինքը։ Դուք ասես, բա ես գիտեի այնքան որ այդ աղոթքը արեցի փրկության ու վերջ չի։ Դա վերջ էր աշխարհիկ կյանքի, բայց դա սկիզբն է հավիտենական կյանքի։ Դու կանգնած ես հավիտենական այդ կյանքի ճանապարհի վրա, ու դու պետք է ամեն ժամանակ այդ պայքարը մղես, նվաճելու համար հավիտենական կյանքը, որի մեջ կանչվեցիր, բազում վկաների առաջ, բարի դավանանքը դավանեցիր, ասիր Հիսուս, դու ես իմ Տերը, դու ես իմ Աստվածը։ Արել եք այդ աղոթքը, ճիշտ է, մարդկանց առաջ եք արել, երկնքի առաջ, երկրի առաջ, դիվական աշխարհը տեսել է այդ աղոթքը, լսել է այդ ամենը։ Եվ այդ երկու լույսի եւ խավարի արքայությունը պայքարում այսօր քեզ ունենալու համար։ Բայց որպեսզի դու լինես միտեղ, պետքա պայքարես, պետքա նվաճես։ Ես ուզում եմ հիմա միանգամից գնանք 2 Տիմոթեոս 4 գլուխը, ու մենք կտեսնենք, որ Պողոսը ոչ միայն ասում էր պատերազմդ մղիր, այլ ինքը իր անձի համար ասում, արդեն իր կյանքի ավարտին մոտենալով 4 գլխի 7-րդ համար ասում է, բարի պատերազմը ես մղել եմ։ Իմ փոխարեն ոչ մեկ չի մղել իմ բարի պատերազմը։ Ես ինքս ոչ միայն սովորացրել եմ եւ ասել եմ մղի բարի պատերազմը եկեղեցի, այլ ես ինքս այդպես ապրել եմ։ Ես ինքս մղել եմ այդ բարի պատերազմը։ Եվ ընթացքը, որով որ քայլել եմ, գնացել եմ, մինչև վերջ եմ գնացել, կիսատ չեմ թողել։ Դրա համար ինձ սպասվում է, ասում է, այն արդարության պսակը, որ Տերը արդար դատավորը կտա ինձ այն օրը, երբ որ կլինեմ նրա մոտ։ Եվ ասում է, ոչ միայն ինձ է տալիս, այլ այն բոլորին, ովքեր սիրեցին նրա հայտնությունը։ Դրա համար սիրելիս, այսօրվա իմ խնդրանքը, հորդորը, այսօրվա իմ ուղերձը կայանում է հենց դրա մեջ, որ դու չտրվես, որ դու չգնաս նորից այն ճանապարհով, որ դու չտրվես այն ընթացքին, որը որ քեզ կանչում է, որը որ շատերն են գնում։ Միգուցե այդ ճանապարհը, որը որ քեզ Աստված առաջարկում է այդ նեղ դուռը, միգուցե քեզ ասում է Արմեն, այս դռնով ես պատրաստ եմ քո հետ անցնեմ մինչև վերջ, բայց դու պետք է այստեղ թողես քո մեղքերը, այստեղ պետք է թողես քո նախանձը, քո բարկությունը, քո, չգիտեմ, ատելությունը, քո ցանկությունները մարմնական։ Ես պատրաստ եմ քո հետ մինչև վերջ անցնեմ այս ճանապարհը։ Քչերն են անցել։ Քիչ է տրորված այդ ճանապարհը։ Բայց իմացի մի բան, դա տանում է հավիտենական կյանք, դա տանում է զորության մի վայր, դա տանում Աստծո հրաշքների, նշանների մի վայր, որտեղ որ դու կտեսնես իմ փառքը։ Ընտրությունը իմն է, այսօր ընտրությունը քոնն է, սիրելիս, և եթե ընտրել ենք մենք այս կյանքը, Աստվածաշունչը խոսում է դրա մասին, Պողոսի թղթերի մեջ ասվում է, որ մենք հետ նահանջողներից չենք, մենք այն մարդկանցից չենք, որ մի որոշում կայացրել ենք ու ընթացքի մեջ փոշմանել ենք, ասում ենք, բայց բիզնեսս խի թողեցի, բայց այս հարցերը խի մնաց, ախր այնքան ուզող տղա ունեի աշխարհում,
Չգիտեմ ես ունեի, այն ունեի, այս կարար լիներ, այն կարար լիներ։ Դու չգիտես այդ ամեն ինչի հետ էլ ինչեր կարար լիներ։ Քո ընտանիքի, քո հարազատների, քո մտերիմների ինչքան անեծքներ ու ինչքան դիվական, դժոխքային սյուրպրիզներ կարային քեզ սպասեին։ Բայց այսօր դու կարող ես գլուխդ հանգիստ դնես։ Դու այսօր կարող ես քո Աստծո առաջ համարձակ մոտենաս եւ դեռ հրաշքների ու նշանների մեջ շարունակես քայլել։ Դրա համար քեզ պետք է չփոշմանել, քեզ պետք է ետ չկանգնել, քեզ պետք է այդ բարի պատերազմը ամեն օր շարունակել մղել։ Եվ ոչ միայն մղել, այլ նաև պատմել դրա մասին, որովհետև մեր Աստված այն գործերը, որ մեր կյանքում անում, ուզում է, որ մենք դրանք վկայենք։ Պողոսը խոսում էր դրանց մասին, Պողոսը վկայում էր դրանց մասին եւ ասում էր. մի լռեք, խոսացեք։ Մենք տեսնում ենք հին ուխտում, որ խոսվում է եւ ասում է, այն ինչ որ ես արեցի, պատմեք ձեր որդկանց, ինչպես ձեզ հանեցի Եգիպտոսի երկրից, ինչպես ձեզ տարա այն Քանանի երկիրը, որ ոչ քաղաքներն էիք դուք կառուցել, ոչ այգիներն էիք դուք տնկել, բայց մտակ ու վայելեցիք ու տեսաք ու կերաք, պատմեք դրանց մասին։ Սաղմոս 71 այսպես ասում, 14 խոսքից, բայց ես միշտ պիտի սպասեմ եւ քո բոլոր փառաբանությունների վրա փառաբանություն պիտի ավելացնեմ եւ թող իմ բերանը պատմի քո արդարությունը, ամեն օրը թող պատմի իմ քո փրկությունը։ Գիտես, Աստված մի օր չփրկեց Իսրայելին եւ մնացած 40 տարին չէր փրկում։ Ոչ, ամեն օր Աստված ուներ փրկություն, ամեն օր Աստված ուներ հրաշք ու պատասխան, ամեն օր մանանա էր կերակրում, մինչև այն օրը, երբ որ նրանք մտան Քանանի երկիր։ Աստծո խոսքը ասում է, որ Աստված մանանան այդ 40 տարիների մեջ անդադար ամեն օր նրանք արթնանում էին իրենց վրանների առջև այդ կերակուրը արդեն կար։ Բայց երբ որ մտան Քանանի երկիր, հենց նույն օրը այդ մանանան դադարեց։ Խի, որովհետև Աստված ուզում, Աստված տարավ, բերեց, հասցրեց այնտեղ եւ ասեց. այժմ դու պետք է աշխատես, որովհետև ես օրհնում եմ աշխատանքը, ես օրհնում եմ քո ձեռքի գործը, ես չեմ ուզում, որ իմ ժողովուրդը նստի թախտին, սպասի, թե երբ է երկնքից մանանա գալու։ Կա անապատ, կա դժվարություն, որ մոտենում է Աստծո ժողովրդին եւ ընդհանրապես երկրներին, բայց Աստված դրա համար, իր ժողովրդի համար ունի օրհնություններ։ Աստված օգնում է, որպեսզի թեկուզ եւ ամբողջ Եգիպտոսում, թեկուզ ամբողջ տարածաշրջանում խավար էր, իր ժողովրդի տան մեջ լույս լինի, կերակուր լինի։ Բայց երբ որ արդեն բանը հասել է նրան, որ դու հասունացել ես, որ դու մտել ես Քանանի երկիրդ արդեն, երբ որ դու սկսել ես արդեն երեխայությունից տեղափոխվել ես արդեն ավելի հասուն հավատքի կյանքի մեջ, որ երեխայի պես այլևս չես մտածում, այլ մտածում ես հասունի պես, Աստված ասում է ժամանակն է, ժամանակն է, որ դու հոգ տանես, ժամանակն է, որ քո միջոցով օրհնվեն ուրիշները։ Մի ժամանակ դու էիր, քեզ էին օրհնում, այսօր ժամանակն է, որ դու սկսես օրհնել։ Մի ժամանակ քո համար էին աղոթում, այսօր ժամանակն է, որ դու աղոթես։ Մի ժամանակ քո համար էին ծոմ պահում, խմբակում, բայց այսօր ժամանակն է, որ դու ծոմ պահես։ Մի ժամանակ քո համար էին պայքարում, հավատքով կանգնած պատերազմական աղոթներ մղում, այսօր ժամանակն է, որ դու պատերազմես ուրիշների հոգու փրկության համար։ Մի ժամանակ գալիս էին եւ քեզ էին քարոզում եւ սովորեցնում ավետարանը, Աստծո հետ քայլելու այդ այբենարանը։ Այսօր ժամանակն է, որ դու գնաս եւ տանես Աստծո զորությունը։ Ամեն։ Եվ այստեղ ասում է, ես քո փառաբանությունների վրա պիտի փառաբանություն ավելացնեմ, իմ բերանը պիտի պատմի, ոչ թե ուրիշի բերանը, այլ իմ բերանը պիտի պատմի քո արդարությունը, այն փրկությունը, որ ամեն օր տեսել եմ, որովհետև ես դրանց հաշիվը արդեն կորցրել եմ։
Աստծո ողորմության, Աստծո հրաշքների, Աստծո զորության հաշիվ արդեն կորցրել եմ։ Վկայություններն այնքան շատ են, որ հաշվել չեմ իմանում։ Չեմ կարող ասեմ Աստված ինձ 1000 անգամ ապրկե, թե միլիոն անգամ։ Այնքան շատ են դրանք։ Այնքան շատ են իր սերը, այնքան առատ է իր օրհնությունները, այնքան առատ է եղել իր հրաշքները իմ կյանքում։ Եվ ես պիտի գամ Տիրոջ զորությամբ, ես պիտի հիշեմ միայն ու միայն քո արդարությունը։ Եղել են պահեր, որ սայթակել ես, բայց ասում է Սաղմոս 2-ն, ես պիտի հիշեմ միայն քո արդարությունը, այն ընկնել, այն սայթակելը, երեխա ժամանակ եղել է, չէ, երբ որ երեխան ընկնում է, ասում ես ոչինչ, կմեծանաս, կմոռանաս։ Կմեծանաս, կմոռանաս։ Այստեղ կա մարդ, որ մեծացել է։ Այստեղ կա մարդ, որ հիշում է Աստծո հրաշքները, արդարությունը միայն, ոչ թե որ այն, ասենք այն, չգիտեմ, ինչ որ մի հատ խնդրի համար աղոթում էիր ու այդ խնդիրը տենց մոռացավ գնաց ու ոչ էլ պատասխանվեց կամ չիմացար ինչ եղավ դրա հետ։ Ես պիտի հիշեմ միայն քո արդարությունը, ով Աստված, դու սովորեցրիր ինձ իմ մանկությունից եւ մինչեւ հիմա պատմում եմ քո հրաշքների մասին։ Մինչեւ հիմա պատմում եմ քո հրաշքների մասին եւ ելի պիտի պատմեմ եւ հիմա մինչեւ իմ ծերությունն ու ալևորությունն էլ ես նայում եմ, ես հույսով եմ լցվում, այստեղ կան դեմքեր, այստեղ մեծամասնությունը դեռ ալևոր չեն, դեռ ծերության այդ շեմը չեն հատել, դա խոսում է մի բանի մասին, որ ալևորները իրանց հերթին, բայց դու դեռ պետք է պատմես, եւ այստեղ ասում է հիմա մինչև իմ ծերությունն ու ալևորությունն էլ մի լքիր ինձ, ով Տեր Աստված, մինչև որ, նպատակը սա է, մինչև որ, գիտես, մարդու սիրտը լցված էր փափագով, մարդու սիրտը լցված էր Աստծո փառքը տարածելու ցանկությամբ, բերկրանքով, այստեղ ասում է խոսքը, այստեղ խոսքը ասում է, որ մինչև որ հաջորդ սերնդին պատմեմ քո բազուկի կարողությունը եւ քո զորությունը բոլոր նրանց, որ դեռ պիտի գան։ Ես չգիտեմ, միգուցե կան մարդիկ այստեղ, ես այդպիսի զգացողություն եմ ունեմ ներսում, որ միգուցե թուլացել ես, միգուցե թևերդ իջեցրել ես, միգուցե ասում ես, այսքան արեցի, էլ ինչ, հեն այլ, լավ էլ երիտասարդներ կան, թող իրան կանեն հիմա էլ, Աստվածաշունչը խոսում այստեղ, Մաղաքիայի գրքում ավելի բան է խոսում, ինչ օգուտ մեզ, որ այդքան բանն արեցինք։ Եղբայրը խոսում էր առևտուր անելու մասին, առևտրականը միշտ մտածում է իր օգուտի մասին, բայց Աստվածաշունչը մեզ հորդորում ասում է, Տեր, խնդրում եմ, քո ձեռքը թող իմ վրա լինի, թող քո ձեռքը ինձ առաջնորդի, շարունակի, որովհետև ոչ թե ուզում եմ շատ երկար ապրեմ, այլ իմ երկար ապրելու ցանկության պատճառը, որ քո մասին, քո գործերի մասին, քո հրաշքների մասին, քո զորության մասին ավելի շատ կարողանամ մարդկանց պատմեմ, որ այս գալող սերնդին, հաջորդ սերնդին պատմեմ քո բազուկի զորությունը, ինչքան զորավոր ես եղել դու իմ կյանքում, ինչքան մեծ զորություններ կան, որ դեռ պետք է լինեն, որովհետև Աստվածաշունչ ասում է, որ Աստծո տան փառքը, գալիք փառքը շատ ավելի մեծ պետք է լինի, շատ ավելի զորավոր պետք է լինի, քան նա, որ եղել է։ Դու սպասում ես այդ օրերին, դու հավատում ես, որ դրանք առջևում են, հալելույա, եկեք ոտքի կանգնենք։